դուք նկատել եք, որ աշխարհում այս վերջին տարիների գործընթացի նկատմամբ դրական վերաբերմունք կա ամենուրեք, Եվրոպայում, ԱՄՆ-ում, Թուրքիայում, մեր բոլոր հարևանների մոտ, Վրաստան, Իրան, Ադրբեջան, բացի մեր ընդդիմադիր որոշ շրջանակների եւ ռուսական որոշ պրոպագանդիստների։ Ասենք որոշ ռուսական պրոպագանդիստների եւ մեր ընդդիմությունը այս տպավորությունն է, որ նույն դասարանից են։ Այսինքն այդ նկատել եք, նույնիսկ Ռուսաստանի իշխանությունն է դրական բան խոսում, որովհետեւ գիտակցում է քաղաքական առումով եւ շատ ավելի ինֆորմացված է եւ շատ ավելի իրավիճակին լավ է տիրապետում կամ իրեն թույլ չի տալիս խոսի կամ հասկանում է որ խոսելու վախտը չի, չգիտեմ պատճառները որոնք են, բայց վատ բան այս ամեն ինչի մասին խոսում են մեր ընդդիմադիրները եւ ռուսական որոշ բլոգերներ։ Հետևությունները թողնում են ձեզ։ Պարոն Սիմոնյան, եւ նաեւ Սալովյովի հայտարարությունից հետո Դուգինը արձագանքեց, որ Հայաստանին, Վրաստանին, Ադրբեջանին պետք չէ անկախություն։ Ինչ տարբերություն։ Նույն ռուսերեն մի հատ արտահայտություն կա, չեմ ուզում եթերով անեմ, նույն նապալչկի երևույթներն են իրանք։ Մեկը մյուսից իմ համար որևիցե ձևով չեն տարբերվում, ու որևիցե ձևով ես իրանց այս պահին միտք չունեմ մեկնաբանելու, երբ որ մեր երկրի նկատմամբ ես գամ, որ շատ ինչ-որ բան կա, միգուցե իմ գործընկերներին, Տիկին Մատվիենկոին, մեր ռուսաստանյան այլ գործընկերներին անձնական զրույցների մեջ, մասնավոր զրույցների մեջ կասեմ եւ ասում եմ հաճախ խոսում եմ դրա մասին, ոչ թե լուրջ չեմ վերաբերվում, համարում եմ, որ ժամանակը չի եւ տեղը չի եւ իմ մակարդակը չի, որովհետեւ տեսեք, ես իրանց արձագանք եմ, մի հատ իրանք արձագանք են, այո, կարող եմ արձագանքել, շատ եղել է դեպքեր, որ արձագանքել եմ, բայց կարծում եմ հիմա տեղը պատեհ պահը չի, ասել եմ, ով որ պետք է իրանց արձագանքում է, երբ որ պահը կգա, երբ որ, չգիտեմ, չեմ բացառում, որ ինչ-որ միջազգային ֆորմատում, կարող է ես իմիջիալոց Ռուսաստան այց եմ նախապատրաստում, Ռուսաստան այց պետք է լինի, կարող է այնտեղ օրերը ճշտված չեմ, բայց հրավեր ունեմ փոխադարձ այցով իմ գործընկերը Տիկին Մատվիենկոն այստեղ էր մեծ կազմով, հիշում եք, եւ ես հիմա փոխադարձ այցի հրավեր եմ ստացել, նաև ծննդյանս կապակցությամբ զրուցել ենք եւ այդ այցի հետ կապված մանրամասներ ենք քննարկել եւ օրերը հələ ճշտված չի, այդ ֆորմատներում, եթե հնարավորություն լինի, եթե առիթ լինի, պաշտոնական այց է, այո, եթե առիթ լինի, ես դրան կարադառնամ, այս պահին ասեցի, այդ ձեր տված անունները ասում եմ նույն նապալչկի։ Անկախ պիտի չլինի, որովհետեւ կարող է մեր ճշտամիների համար պլաց դառնալ։ Ասում եմ, այդ առիթը ժամանակը կգա իրենց լեզվով, եթե կարիք լինի, իրենց լեզվով կարող։ Էդ էլ հիշի։ Ես շատ եմ հիբրիդային պատերազմի Չես կարող հիշես, ասել։ Այդ մարդիկ Սալավյովը եւ մյուսներն ընկալվում են Կրեմլի ոչ պաշտոնական դիրքորոշում հայտնողներ, այսինքն բան, որը կցանկանար ասել Կրեմլը պաշտոնական։ Գիտեմ ինչա ոչ պաշտոնական նրանց հասկանում եմ։ Բայց տեսնում եք պաշտոնական ներկայացուցիչը տեսնում եք ոնց է ամեն ձև սեթևեթում, ամեն ձև փորձում ներկայացնել, որ դա նկատի չուներ, բայց չէ որ հարցնում էր եւ այլը։ Ես չգիտեմ, եթե իրանց այդ ֆորմատը լավ է, երբ որ մի հատ ոչ պաշտոնական ասեցի ինչ նապալչկի, ասում է, իսկ հետո բարձրաստիճան պաշտոնյաները սկսում են արդարանալ, չգիտեմ, իրանց աշխատելա ոչնա, բայց ինչպես ասացի, ժամանակին, տեղին, պատեպահին այդ պատասխանները կան ու կլինեն։